Ջուրը դա կյանք է, եւ ոչ մի կենթանի օրգանիզմ երկիր մոլորակում չի կարող գոյություն ունենալ առանց այս կենարար հեղուկի։ Ցավոք սրտի շատ մարդիկ բավարար ուշադրություն չեն դարձնում ջրի օգտագործմանը եւ շատ հաճախ գերադասում են փոխարինել դրանք տարբեր տեսակի իմպելիքով, սուրճով կամ ընդհանրապես քիչ օգտագործել ջուր։ Որպեսզի օրգանիզմը չվնասվի իրեն այդքան անհրաժեշտ հեղուկի անբավարարությունից, պետք է խմել օրական 8 բաժակ ջրից ոչ քիչ։ Հենց այսքան ջուր է հարկավոր օրգանիզմին, որպեսզի հագեցնի յուրաքանչյուր բջջի ծարավը։ Մարդու արյունը 80%-ով ջուր է, որը անհրաժեշտ է արյան նոր բջիջների ստեղծման համար։ Ոսկորները 50%-ով բաղկացած են ջրից, և ջուրը անհրաժեշտ է ոսկորային հյուսվածքների թարմացման համար։ Ջրի բավարար օգտագործումը բերում է օրգանիզմից հավերի նվազման, բարելավելով լիմֆատիկ համակարգի վիճակը։ Լիմֆատիկ համակարգը դա անոթների կծիկ է, որոնք դուրս են մղում վնասական նյութերը մարմնի հյուսվածքներից և անընդհատ ջրի կարիք են զգում։ Ջուրը լուծում և դուրս է բերում օրգանիզմից տոքսինները։ Ջուրը հոդերում հանդես է գալիս որպես քսուկ և այնտեղ թուլացնում է ցավերը, պաշտպանում է վաղաժամ մաշվածությունից։ Ջուրը բարելավում է օրգանիզմի մետաբոլիզմը։ Մարդիկ, ովքեր տառապում են ավելորդ քաշից, շատ հաճախ ոչ բավարար քանակությամբ ջուր են օգտագործում։ Ջուրը պահպանում է մարմնի ջերմաստիճանային հավասարակշռությունը։ Նորմալ պայմաններ է ստեղծում նյարդային համակարգի էլեկտրական ֆունկցիայի համար։ Ուղեղը և նյարդային համակարգը համաձայն հետազոտությունների արտադրում են մոտ 60 վատ էլեկտրաէներգիա, այդ իսկ պատճառով, ջրազրկման պատճառով հաղորդականության վատացումը բերում է ռեակցիայի և մտային պրոցեսների թուլացման։ Ջուրը թուլացնում է ախորժակը, այդ իսկ պատճառով յուրաքանչյուր դիետա սկսվում է ջրի ճիշտ օգտագործմամբ։ Ջրի կարիք ունեն ձեր օրգանիզմի բոլոր օրգանները, առանց բացառության։ Նշաններ, որ դուք քիչ եք ջուր խմում և ձեր օրգանիզմը ունի ջրի կարիք։ 4 մաշկ։ 4 մաշկը կարող է առաջանալ մարմնում ջրի պակասից։ Հետազոտողները շարունակում են վիճել 4 մաշկի ճշգրիտ բացատրության վերաբերյալ, չնայած շատերը համաձայն են, որ դա պայմանավորված է մաշկի ջրի և ճարպի պարունակությամբ։ Զուգարան այցելությունների քանակը։ Եթե օրվա ընթացքում 2-3 անգամ պակաս զուգարան եք գնում կամ ընդամենը մի քանի ժամվա ընթացքում 1 անգամ, ապա պարզապես անհրաժեշտ է սկսել ավելի շատ ջուր խմել։ Մարդը պետք է օրական մոտ 6-7 անգամ միզի, կախված նրանից, թե որքան հեղուկ է սպառում։ Եթե երկար ժամանակ մարդը առանց ջրի մնա, դա կարող է բացասաբար անդրադառնալ երիկամների աշխատանքի վրա։ Մեզի գույնը։ Եթե նկատում եք, որ մեզը սովորականից մուգ է, դեղին կամ նույնիսկ շագանակագույն, անմիջապես ջուր խմեք։ Գլխացավ։ Գլխացավերը հաճախ նշան են դառնում, որ մարդը քիչ ջուր է խմում։ Պարզելու համար, թե սա մասնավորապես ձեր խնդիրն է, տեսեք, թե ինչ է տեղի ունենում։ Եթե դուք սկսեք արագ շարժվել կամ թեքվել ներքև, ինչ-որ բան վերցնելու համար, եթե գլխացավը շատանում է, փորձեք ավելի շատ հեղուկներ խմել։ Փորկապություն։ Ձեր աղիքները նույնպես ունեն ջրի կարիք, որպեսի լավ աշխատեն, այնպես որ փորկապությունից խուսափելու համար նույնպես բավարար քանակությամբ ջուր խմեք։ Գրգռվածություն։ Երբ մարմնում բավարար հեղուկ չի լինում, մարդը կարող է դյուրագրգիր դառնալ։ Խմեք մի բաժակ ջուր, եթե պատճառը սա է, ապա շուտով ախտանիշները կվերանան։ Սով։ Մարմնի ջրի պակասի պատճառով մարդը կարող է քաղց զգալ։ Նկատել եք, որ երբեմն ուտելուց հետո շարունակում եք քաղց զգալ։ Եթե այդպես է, տեղեկացեք, որ այս կերպ ձեր մարմինը ազդարարում է դրա մեջ ջրի պակասի մասին։ Բարեկամներ, չմոռանաք սեղմել լայք, նաև բաժանորդագրվել ալիքին, սեղմել զանգակի վրա, որպեսի բաց չթողնեք նոր հետաքրքիր և օգտակար տեսանյութերը։